Դրաջան, հիվանդանոցի մեջ առաս նամորդնիկի շուլ մանտալ արգելված է, շտապ տար նամորդնիկ հակցրու։ Հեղա, պրավեսր ճան, ինչ խորս ես։ Հեջ մնալու տեղ չէ։ Դաժի չեն թողնի, շանս մանտամ։ Բոջից մի քաշ, սիրել, դա է։ Ստայչը գոզել, կլնը։ Բրի պախնինք։ Եդ եկա զավորից ինչը գվի թերմից անսնիս։ Վիվը կտելիմ, անգաջտ պեր, կելինք զաբորի վրա, մեր պրոստինիրով պարաշուտ կսարկենք, ու կթրնենք, ուզիգիս է բտի վերցնել։ Ես է կուկամ։ Դե դու կնա պալարդ, ես դուզիգի է դերտամ, ռազվետքի կամ։ Շամերը ստուգենք։ Հլը, տոշնի, տոշնի, շուշետ հանե։ Ես արտոյով կերտամ պալարդ։ Չը, էլի արկում լատրը նստար։ Սիտեց, մատճատ։ Եվ իտլեր։ Սիկայ։ Ով է։ Շտանդարդը վյուրը շտիրլից։ Ինչ կան շտիրլից։ Են ով դի պախնենք է, չեղավ։ Ենչի։ Են զաբորի վեր այդ որբի թրնենք է, կանդել են է զաբորը։ Ենչի։ Ինչը տեն չէ այդ աչես աստը զաբորը կանդել են ուր չկրանակ վրա այս թրնի, դու բո են է լրի։ Հիհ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 ի